Զանգվածային անկարգությունների մասնակցելու բռնության կոչեր անելու մեղադրանքով երկու ամսով կալանավորված Տաթև Վիրաբյանը դեռ քրեակատարողական հիմնարկի բժիշկների վերահսկողության տակ է։ Անցյալ օրը Տաթևի առողջական վիճակը կտրուկ վատացել էր, փաստաբան Արսեն Բաբայանի խոսքով վանտախցում նույնիսկ ուշաթափվել էր։ Բժիշկների միջամտությամբ կարգավորվեց, ստաբիլացավ վիճակը։ Սև մասկաներով ինչ որ երևույթներ եկել են, վիրտուժ են կիրառել։ Տաթևը 34 տարեկան է, Արցախի Քաշաթաղի շրջանից, երկու երեխա ունի։ Պատերազմից ու Քաշաթաղի հանձնումից հետո բռնի տեղահանվել է։ Եղբայրը զոհվել է 44-օրյա պատերազմի ժամանակ։ Տաթևը ինքը շատ հայրենասեր է, շատ-շատերը ինձ զանգարում են ու իրենց զարմանքն են հայտում, թե ինչպես կարելի է օրինակ հայրենիքի համար զոհված մեր հայրենակցի քրոջ հետ այդպես վարվել, այդքան անմարդկային։ Երևանում անցկացված բողոքի ակցիաներին Տաթևը մշտապես մասնակցել է, աչքի ընկել Փաշինյանի իշխանության դեմ սուր քննադատություններով։ Կատարյալ զոհ է։ Փողոցային պայքարի ընթացքում հաջող է բերման ենթարկվել։ Սեպտեմբերի 24-ին նրան ձերբակալեցին Facebook-ում ընկերներին հանրահավաքին մասնակցելու կոչ անելու համար։ Կոչեր ասվածը Facebook-յան գրառումն է, որտեղ ուղղակի Տաթևը կոչ է անում, որ պետք է անհնազանդություններ տեղի ունենան։ Խոսքը քաղաքական անհնազանդությունների մասին կամ ընդհանրապես անհնազանդությունների մասին է, որը համանադրությամբ մարդու իրավունքների մեջ է տեղավորվում։ Բաբայանը նկատում է խափանման այլընտրանքային շատ միջոցներ կան, բայց երբ հարցը Փաշինյանի սուր քննադատներին է վերաբերում, դատարանը միշտ կալանքն է ընտրում։ Բաբայանը բողոք է ներկայացրել վերաքննիչ քրեական դատարան, բեկանելու Առաջինատյանի դատարանի Տաթևին կալանավորելու որոշումը։ Ի վերջո մենք ունենք այլընտրանքային խափանման միջոցներ, այդ թվում տնային կալանք, բայց չէ, դատարաններին հստակ է դրված հանձնարարությունը, հստակ է դրված ցուցումը, որպեսզի այս մարդկանց ամենադաժան, գիտեք, ամենադաժան մեթոդներով պատժեն, որովհետև այս դեպքում թեև դրա անունը նախնական կալանք է կամ խափանման միջոց, բայց ակնհայտ է, որ բոլոր դեպքերում այսօր հիմա իրարվում են կալանավորումները, սրանք ունեն պատժի նպատակ։ Բաբայանի հաշվարկով զանգվածային անկարգություններ հրահրելու նույն հոդվածով ևս 35 կալանավոր կա, մեծ մասը 18-ից 19 տարեկան արցախցի երիտասարդներ։ Տաթևն այս պահին Հայաստանում միակ կին քաղբանտարկյալն է։ Բաբայանը չի բացառում, որ շուտով ոչ թե միակը, այլ ուղղակի առաջին կին քաղբանտարկյալը լինի։ Կնոջը կալանավորելով իշխանությունն ուզում է ցույց տալ, որ Փաշինյանի մուրճը բոլորին է պատժելու՝ կանանց, մայրերին, զոհվածների քույրերին։ Իշխանությունը հենց դա է փորձում անել, ցույց է տալիս հասարակությանը, որ մենք ոչինչի առաջկանք չենք առնելու, ոչ մի սրբություն իրենց համար չկա։ Լիլիթ Գասպարյան, Հենրիկ Համազասպյան, Արարատ Գրիգորյան, Հայլուր։